Երթե վեգուցիան անվտանգության կանոններին երախամբ պետք է տիրապետի վաղ տարիքից։ Այդ և տարբերայի կանոնների պահպանման օրինապակ քաղաքացիության միտված մի շարք միջոցառումներ են իրականացվում ճանապարհային ոստիկանության ստորաբաժանումների կողմից կրթական ոլորտի պատասխանատուների մասնակցությամբ, նմանօրինակ ծրագիր է կազմակերպվել նաև հանրակրթական դպրոցների առաջին դասարանցիների համար։ Փոքրիկ ոստիկանը ուսուցողական խաղ ձեռնարկը հատուկ առաջին դասարանցիների համար է նախատեսված։ Ձեռնարկի հերոս ոստիկան Հայկը ձայնային և լուսային ազդանշանների միջոցով փոքրիկներին կօգնի ինքնուրույն յուրացնել երթևեկության կանոնները, ուսուցանի ճանապարհային նշաններն ու կտեղեկացնի արտակարգ իրավիճակներում պահանջվող առաջնահերթ քայլերի մասին։ Խաղ ձեռնարկը մարտի 31-ին բաժանվել է մայրաքաղաքի, իսկ ապրիլի 2-ին Գյումրու դպրոցների առաջին դասարաններին։ Սա փոքրիկ ոստիկան խաղ ձեռնարկն է, էլեկտրոնային ինքը ոնց տեսնում ենք գրքի նման։ Հիմնականում երեխաներին անվտանգության երթևեկության կանոնները ուսուցանելու համար է։ Սա թույլ է տալիս երեխաներին ինքնուրույն ուսուցանել երթևեկության անվտանգության կանոնները, ծանոթանալու ստացույցին, ծանոթանալ հետիոտնային անցումներին, որտեղից պետք է հատել ճանապարհը, և քանի որ ամառային արձակուրդներն են մոտենում մեզ, բոլորս գիտենք, որ երեխաների մեծամասնությունն անցկացնելու են բակերում, դրսում, և անվտանգության կանոնները իմանալը դա ամենաառաջնային խնդիրն է։